Արդեն տեղեկացրել ենք, որ երեկվանից որոնվում է 14-ամյա Վահե Ապիկյանը։ Ծնողները տարածել են հայտարարություն, որտեղից պարզ է դառնում, որ Վահեն ամսի 29-ին առավոտյան առանց որևէ մեկին տեղեկացնելու տնից դուրս է եկել և այլևս չի վերադարձել։ Տեղեկացրել ենք, որ նրան տեղափոխել է ավտոբուսի վարորդը Գառնի, և բլոգերներից մեկը հայտարարություն էր տարածել, որ պետք է նրան որոնել հենց Գառնի, Գողթի և Գեղարդի տարածքում։ Նրա մայրը 5-րդ ալիքին հայտնել է, որ կորած որոնվող 14-ամյա Վահե Ապիկյանը տեսախցիկները ֆիքսել են նրան։ Տիկին Գայանեն ասել է, որ ֆիքսել են Գառնիում քարերի սիմֆոնիայի մոտ։ Մենք այդ մասին տեղեկացրել ենք իրավապահներին, սպասում ենք նոր տեղեկությունների, ասել է Վահեի մայրը։ Խնդրում եմ տարածել տվյալ տեսանյութը, որպեսզի հնարավորինս շուտ գտնվի Վահե Ապիկյանը։ Ընկերներ ջան, օրներս բարի, շատ շուտ շուտ տարածեք։ Երեխային տեսել են Գողթի ճանապարհին, Գեղարդի ճանապարհին, 100%-անոց ինֆորմացիա։ Ավտոբուսի վարորդը ա եղել, ով որ տարել է երեխային, այդ կողմի իջացրել է։ Մեր ուղղությունը թեքենք այդ կողմի վրա, Գեղարդի, Գառնու, այդ կողմերի վրա 100%-անոց ինֆորմացիա, երեխային տեսել են։ Հələ որ այսքանը, խնդրում եմ մեր ուժը, աչքերը, լսողությունը թեքենք այդ կողմերի վրա։ Լրագրող Թովմաս Առաքելյանը անդրադարձել է կորած Վահե Ապիկյանին։ Երեկ համացանցում տարածվեցին լուրեր, որ կորել է 14 տարեկան Վահե Ապիկյանը, ով դպիր է Երևանի Սուրբ Սարգսի եկեղեցում։ 29.07.26 թվականի առավոտյան դուրս է եկել տնից, առանց որևէ մեկին տեղյակ պահելու և չի վերցրել որևէ իր, բացի եկեղեցական համազգեստից։ Անհետացել է գրություն թողնելով, որ հրաժարվում է աշխարհիկ կյանքից և ցանկանում է դառնալ ճգնավոր։ Կարծում ենք, որ կայցելի որևէ եկեղեցի աղոթք կատարելու նպատակով և խնդրում ենք ձեզ տարածել Վահե Ապիկյանի կորած լինելու մասին տեղեկությունը, գտնելուն պես հոգ տանել նրա մասին և հայտնել սպասված լուրը ընտանիքի անդամներին։ Հայրիկ Տիգրան Ապիկյան, 093 99 56 28, մայրիկ Գայանե Իլինա, 077 05 19 72, եղբայր Սարգիս Ապիկյան, 033 30 56 16։ Լավ, հարգելիներս, ուրեմն խնդիրը սրանում է կայանում։ Էս համարանիշով պարեկային ծառայության աշխատակիցները կանգնացրել են, պատճառաբանելով, որ ես չեմ զիջել ինչ որ մեքենայի։ Էսպես ցույց տամ, էսի ճանապարհը, ես թեքվել եմ աջ ու իմ աջը բաց է։ Ես ուզում եմ հասկանամ, ինչի համար պիտի զիջեմ իմ ստրեշ գալացող մեքենային։ Հիմա խնդիրը սրանում է կայանում։ Մեր հարգելի պարեկային ծառայության աշխատակիցը ինձ ասում է, որ դուք ռեմեն գցած չեք եղել, բայց փաստացի ես ռեմենը գցած եմ եղել։ Ընտանիքիս հետ, նույն ընտանիքիս անդամներն էլ ռեմենները գցած մեր մեքենայով գնում ենք։ Հիմա սրանում է կայանում, ասում եմ, կա փաստացի ապացույց, ասում է իմ խոսքն է, այսինքն իր խոսքը օրենք է, իմ խոսքը օրենք չի, մի վայրկյան, էլի, ասում է իմ խոսքը օրենք է, նենց է դուրս գալի, որ իմ խոսքը ոչ մի բան, ասեք։ Դե ինձ փաստացի ապացույց ներկայացրեք, հարազատ, որ դուք տեսանկարը հանել եք, որ ես ամրակապված չեմ։ Երթևեկության մասին, ճանապարհային երթևեկության ապահովման մասին օրենքի 17-րդ հոդվածի առաջին մասով պարեկային ծառայողի կողմից անզեն աչքով հայտնաբերված իրավախախտումները ենթակա են արձանագրման։ Ես ասում եմ ձեզ, որ ձեր անզեն աչքը ձեզ խաբել է։ Դուք չեք կարա 100 մետր հեռավորության վրա։ Հարգելի, ես վարչարարություն եմ անում, դուք չեք մոտիկան, որ ես ձեզ ձեր իրավունք պարտականությունները նույնիսկ ծանոթ եմ։ Հարգելիս, նայեք, դուք 267 հոդվածներով ամրագրվում, բողոքարկման ժամկետների հետ կապված 15 օրյա ժամկետում վերադասական կարգը, 30 օրյա ժամկետում վարչական դատարանը, եթե կարիքը գտնեք։ Հարգելիս, դուք ասում եք, որ անզեն աչքով արձանագրվածը խախտում է, չէ՞ համարվում պարեկային ծառայության նկատածը։ Անզեն աչքով։ Անզեն աչքով նկատ։ Բոլոր խախտումները ենթակա են արձանագրման։ Այսինքն դուք ինձ կանգնացնելու ժամանակ մոտավորապես հեռավորությունը եղել է 70-ից 80 մետր։ Դուք այդ հեռավորության վրա փաստացի չեք կարող անզեն աչքով նկատեք, ամրակապված եմ թե չէ։ Մեր հեռավորությունը շատ մոտիկ է։ Չէ, չէ։ Հիմա դուք փաստացի ինձ չեք կարողանում։ Դուք հիմա կարող եք նկարել, դա ձեր իրավունքն է, բայց ես վարչարարություն եմ անում։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Ձեր վարչարարության մեջ կոնկրետ այդ կետը շատ սխալ է։ Ես կխնդրեմ, ես համաձայն չեմ, համաձայն չեմ ու չեմ էլ ստորագրում։ Հրաժարվում է քաղաքացի ստորագրելուց։ Հա։ Ձեր բանավոր կերպով կարող եք ձեր մեջբերում դիտողություններն անել, մենք տեսախցիկը միացրած։ Մեջբերում դիտողությունը ձեր տեսախցիկը միացրած է։ Կոնկրետ այն կետը, որ պարեկային ծառայողը ասում է, որ իմ անզեն աչքով արձանագրած խախտումը համարվում է օրինական, էդի շատ թերի կետ է։ Էդի խնդրում եմ վերացրեք։ Շատ բարի, դա կարող եք վերադասում։ Որովհետև նենց է դուրս գալի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու խոսքը չի անցնում, պարեկային ծառայության աշխատակիցը, որը ևս հանրապետության քաղաքացի է, իր խոսքը անցնում է։ Ուզում եմ իմանամ տարբերությունը, երկուսս էլ քաղաքացի ենք։ Խի եք դուք առավել, ես չէ։ Մենք ոչ մեկից է առավել։ Բա առավել եք, հիմա ձեր խոսքը առավել է, անցնում է, իմը չէ։ Ծառայություն ենք անում։ Ծառայության ժամանակ դա ուրիշ է, երբ որ ծառայող եւ քաղաքացի հարաբերություններն է, եւ արանքում կա խախտում։ Այսինքն ես ուզում եմ հասկանամ, դուք ինձ ամրագոտու համար եք կանգնացրել։ Այո, ամրագոտու համար։ Բա եթե ամրագոտու համար եք կանգնացրել, ինչի համար առաջին ամրագոտու խախտման համար չներկայացրեցիք, այլ ինչ որ մեքենայի, չգիտեմ, զիջման։ Երկուսն էլ ասացի։ Լավ, ենթադրենք։ Հաշվի առնելով, որ հեռու է մեքենան։ Հա։ Համաձայն եմ ձեզ, ասացի, չէ՞։ Ահա։ Հարց չկա, դա Դե հիմա կանգնացել ենք, Պողոսը չլինի, Պետրոսը կլինի։ Չեք կրել։ Ես կրել եմ, դուք մի ասեք, ես կրել եմ, ես ունեմ խոսքի իրավունք, ունեմ բարձրաձայնելու իրավունք, ես կրել եմ ու համաձայն չեմ ես ձեր խախտման հետ։ Օրինակը ստանում եք, Սարյան։ Ես ոչ մի բան չեմ ստանալու։ Հրաժարվում եք օրինակը։ Հրաժարվում եմ։ Հրաժարվում եք։ Ես բարի ճանապարհ, դուք այս պահից համարվում եք պաշարժ ծանոթը, Սարյան։ Տվեք իմ մեքենայի։ Եվ տեղեկացնեմ ձեզ, եթե իմ դեմքը, իմ անձնական տվյալները Դե ես էս մեքենայի համարները ես պետքա ներկայացնեմ պարեկային ծառայություն։ Դա ձեր իրավունքն է։ Հա, իրանք թող որոշեն։ Սայթերով իմ եւ իմ կոլեգայի Ես այդպես բաների հետ հավես չունեմ, ես պրոստը չեմ հարգում, որ իմ իրավունքը Ձեր իրավունքն է, ես էլ եմ ասում, ձեր իրավունքն է, եթե գտնում եք սխալ է կայացել, կարող եք Ես չեմ գտնում սխալ է, ես գիտեմ, որ 100% էդի սխալ է։ Աշխատեք այդ ձևի չծառայեք, էլի։ Ես չեմ զիջել ինչ որ մեքենայի։ Այսպես ցույց տամ, էսի ճանապարհը ես թեքվել եմ աջ ու իմ աջը բաց է։ Ես ուզում եմ հասկանամ, ինչի համար պիտի զիջեմ իմ ստրեչ գալացող մեքենային։ Հիմա խնդիրը սրանում է կայանում։ Մեր հարգելի պարեկային ծառայության աշխատակիցը ինձ ասում է, որ դուք ռեմեն գցած չեք եղել, բայց փաստացի ես ռեմենը գցած եմ եղել։ Ընտանիքիս հետ, նույն ընտանիքիս անդամներն էլ ռեմենները գցած մեր մեքենայով գնում ենք։ Հիմա սրանում է կայանում։ Ասում եմ, կա փաստացի ապացույց, ասում է իմ խոսքն է։ Այսինքն իր խոսքը օրենք է, իմ խոսքը օրենք չի։ Մի վայրկյան, էլի, ասում է իմ խոսքը օրենք է, նենց է դուրս գալի, որ իմ խոսքը ոչ մի բան, ասեք։ Դե ինձ փաստացի ապացույց ներկայացրեք, հարազատ, որ դուք տեսանկարը հանել եք, որ ես ամրակապված չեմ։ Մասին ճանապարհային երթևեկության ապահովման մասին օրենքի 17-րդ հոդվածի առաջին մասով պարեկային ծառայողի